parte. Այսօր էրի տավուշում տիրող իրավիճակը, ապորինի սամանակատումը, սպարնում է Հայաստանի Հանրապետության ողջի տիշխան տարածքին։ Մի եղեք անտարբեր, ոտքի կանգնեք, քանի չի ազդել տավուշը, Սյունիքը, Գեղարքունիքը, Երևանը, ոտքի կանգնեք, դավաճանությունը կանխելու համար մենք պարտավոր ենք այս պահին համախմբվել և մեր բողոքի խոս դարտայտել։
կասնեմ, ուսում եմ ձեզ, որ մեր իրազեկման ակցիայի կոկրատիվ մասնակիցներ, ինգի ստասոքի խորհրդանշական ակցիա ենք նաև մայր բողում իրականացնելու, լուր, առանց դասապրոցեսը խանգարելու, որպեսի նաև մշտապես ծեցված իրենց է թեզերը, դասերն է խանգարում կրթական պրոցեսը և այլն չէ, նման իրավիճակներում, հնարավորություն չունենան ասելու, մի քանի տասնյակ թրոցիկներ տեղադրենք համասանի տարբեր տարածներում, կտանք ուսանողների ձեռքը, պաստառներով կպտտվենք, մեր իրազեկան երկու մասնակիցներով կանցկացնենք այն դուրս։ Սանանք մի հարկ վեր, շարնակենք մեր ռակցյան։ Հանգարելու համար մի քանի թրոցիկ թողենք, ուսանողները ծանոթանան։ Հերողություն, լավ եղեք։